Ապրիլի 1-ը ամբողջ աշխարհում նշվում է որպես հումորի եւ երգիծանքի օր, որտեղ է ծագել ծիծաղի եւ հիմարների միջազգային տոնը, հայտնի չէ, հավանաբար Ֆրանսիայում, Անգլիայում, Մեքսիկայում կամ Շվեդիայում։ Տոնի ծագման գլխավոր վարկածներից մեկն այն է, որ ապրիլի 1-ը սկզբնապես նշվել է որպես գարնանային գիշերահավասարի օր եւ զատկի շրջան։ Տոնը մշտապես ուղեկցվել է կատակներով, չարաճճիություններով եւ ուրախությամբ։ Տոնի ավանդույթն ապրում է նաեւ այսօր, պատճառը հենց բնությունն է, քանի որ մարդիկ փորձել են գարնան կամակորությանը հակազդել կատակներով ու զվարճանքով։ Տարածված մյուս վարկածի համաձայն ծիծաղի օրվա ծագումը կապված է Գրիգորյան օրացույցին անցնելու հետ։ 1582-ին այն սահմանել է Հռոմի պապ Գրիգորիս 13-րդը։ Բանն այն է, որ միջնադարում ամանորը նշվել է ոչ թե հունվարի 1-ին, այլ մարտի վերջին, մինչև այն պահը, երբ Կարլոս 9-րդ թագավորը 1564-ին փոխեց Ֆրանսիայի օրացույցը։ Հայաստանում ապրիլի 1-ը պաշտոնապես ճանաչվել է հումորի եւ երգիծանքի օր 2006-ի փետրվարի 16-ին։ Տոնի ընթացքում ընդունված է կատակել, ընկերների հոգու հետ խաղալ, ստեղծելով ուրախ եւ զվարճալի մթնոլորտ։ Իսկ դուք ինչ հումորներ եք արել այսօր։